այս պարագայում լայն հանրությանը, այն որ ասում ենք կրթել, կրթել, այստեղ արդեն լրիվ ուրիշ կրթության մասն է խոսքը, այստեղ այդ բան դասագիրքը չի միայն, այստեղ այդ ֆորմուլաները չեն, այստեղ այն կյանքն է, որ իրան պիտի ամեն օր ցույց տաս, որ ցույց տաս, թե ինչով է ինքը, այո, այդ բջջային մակարդակով կապված իր երկրին, եւ այն, որ ասում են հայրենատիրություն, հայրենատիրություն առաջին հերթին հայրենաճանաչությունն է, գնալ առաջին քայլերի հետ, հասկանալ, ճանաչել դու որտեղ ես ապրում եւ ինչով է այդ հողը քոնը, ինչ է քեզ տվել եւ ինչու է որ հենց դրա այդ հողին ես դու պատկանում, այդ լայն հանրության համար իհարկե այդ կրթությունը պիտի շատ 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 խնամքով ու մտածված տրվի։ Եվ այստեղ օրինակ ես, տեսեք, ես պարզ օրինակ բերեմ, իմ երեխաները, կարող եմ ասել, ծագումով Արցախից են, որովհետև իմ ամուսնու կողմը Արցախի Մարտունու շրջանից է, չնայած այստեղ են, ամուսինս այստեղ է ծնվել, երեխաներս այստեղ են ծնվել։ Ես միշտ ասում եմ, երեխեքը արցախցի են, բայց ես Արցախում չեմ եղել։ Եվ իրոք պատկերացնում եք, ես մինչև շատ-շատ հասուն տարիք ես չի եղել Արցախում։ Այդ ինձ համար այս պահին մտածել այդ մասին մեծ ամոթ է, որովհետև մեզ համար այդ, գիտեք, այդ կար Արցախը, կա, ինչպես կա, ասենք, Հայաստանի որևէ շրջան, այդ ենթադրվում է, որ կյանքի մի պահի դու մի փուլում կհասցնես, այնտեղ կլինես եւ այլն։ Ինչպիսի բան էլի, տենց բան պատկերացումներ իլյուզոր ինչպես պարզվեց, բայց իմ բախտը բերեց, ես անցա այդ ճանապարհը, անցա Վարդենիսից հետո, այդ սարի վրայով, ու այնտեղից բացվեց լրիվ ուրիշ մի աշխարհ։